The Insider-ը նշում է մի քանի անուն, որոնք ըստ հոդվածի Երևանում ներկայացնում են ФСБ-ն և ԳՐՈՒ-ն։ Առաջինը Սերգեյ Կիվաչուկն է, ФСԲ-ի գեներալ։ Մինչ Հայաստան գալը նա ծառայել է Ալթայում, Կրասնոյարսկում, Ուդմուրտիայում, իսկ 2017-ին նշանակվել է ФՍԲ-ի Մարի Էլի վարչության պետ։ Հոդվածի համաձայն, Երևանում Կիվաչուկը հետևում է ոչ միայն Փաշինյանին, այլև Ռուսաստանից Հայաստան տեղափոխված հակապուտինյան ռուսներին։ Երկրորդը Վիտալի Կուչերուկն է, ռուսական դեսպանատան առաջին քարտուղար։ The Insider-ը գրում է, որ նա դիվանագիտական աշխատանքի հետ կապ չունի և նախկինում ծառայել է ФՍԲ-ի ռազմական հակահետախուզության համակարգում։ Նրան հաճախ տեսնում են Գյումրիի ռուսական ռազմաբազայում։ Երրորդը Ալեքսանդր Գլադիշչուկն է։ Մինչև Երևան գալը նա ծառայել է ՌԴ-ՊՆ 946-րդ գլխավոր գեոտարածական տեղեկատվության կենտրոնում, Նոգինսկում։ Այս անունները միասին ցույց են տալիս ոչ թե դեսպանատուն, այլ հետախուզական ներկայություն։